Մարտի 2-ին լույս աշխարհ եկավ Արուսիկ Տիգրանյանի դուստրը, դրանից մի քանի ժամ անց ծնվեց նաև Հասմիկ Խոջյանի առաջնեկը։ Երկու մեդիա դեմքերը մայրության երկու կողմն էին ներկայացնում։ Հասմիկը խնամված տեսք ուներ հենց հիվանդանոցում, իսկ Արուսիկը հայտնում էր, որ հենց սա է իրական մայրությունը, առանց քյութ նկարների և մեյքափի։ Նույնիսկ մեկ անգամ Հասմիկը այսպիսի գրառում արեց, որ չլվացված ու կոսով լինելը պարտադիր չէ նոր մայրանալուց հետո։ Դերասանուհին կարծես հենց Արուսին էլ նկատի ուներ, և ահա, օրերս լրագրողը կարծես հենց նրան էլ պատասխանել է։ Նա հարց ու պատասխան էր կազմակերպել, որտեղ նրան հարցրել էին, թե ինչու ցույց չի տալիս երեխային, հարցն ու պատասխանը այսպիսինն էին. Բայց երեխային ցույց չտալու մեջ վատ բան չկա։ Ուզում եք ասել, որ Հասմիկ Խոջյանը իր երեխային ցույց է տվել, ուրեմն ինչ-որ վատ բան է արել, գրել էր Արուսի հետևորդը, իսկ Հարուսը պատասխանել էր հետևյալ կերպ. «Ճիշտն ասած, չեմ ճանաչում ձեր նշած մարդուն, և ոչ էլ որևէ դեպք եմ հիշում, որ ասել եմ, թե երեխային ցույց չտալը լավ կամ վատ բան է, դա ընդամենը իմ ընտրությունն է», գրել էր լրագրողը։ Ինչևէ, առաջարկում ենք նաև մի քանի այլ լուսանկար դիտել։